Միտքը ծնվեց Դիլիջանում, երբ որ անընդհատ ինչ-որ անտառներում էի լինում ու հանդիպում էի մամուրներին։ Անուշը դեռ ուսանողական տարիներից զբաղվում է ծաղկի ձևավորմամբ։ Սակայն 2018-ին որոշեց համատեղել կենսաբանի ու դիզայների մասնագիտությունը և հիմնել Green Construction ընկերությունը։ Մտածում ենք ուղղահայաց կանաչապատում բնական բույսերով, ունենք մամուրներով կանաչապատում, լանդշաֆտ դիզայն, այգիների նախագծում և կառուցում։ Ձևավորման աշխատանքները կատարում է մամուրի միջոցով, որը կենսաբանական հեղոկի փոխարինման շնորհիվ հնարավոր է պահպանել մինչև 10 տարի։ Անուշը պատրաստվում է Նորվեգիայից Հայաստան բերած ձևուգույն ստացած մամուրների շուրջ հավաքել աշխարհի տարբեր անկյուններում ապրող կանանց։ Նոյեմբերի վերջում ունենալու ենք աշխարհի կանայք խորագրով ցուցահանդես։ Գաղափարն նրանում է, որ փորձելու ենք աշխարհի բոլոր տարբեր տեսակի ռասաներին պատկանող կանանց և նրանց մշակույթը միավորել մեր մամուրների հետ։ Բիզնեսի վարման հմտությունները ձեռք է բերել Հայկական բարեգործական ընդհանուր միության կին ձեռներեցներ ծրագրի դասընթացների շնորհիվ։ Այնտեղ դասընթացների մասնակցեցինք 3 ամիս ու ստացանք շատ խորը գիտելիքներ բիզնեսի կառավարման ոլորտում, շահառուների ներգրավման, մարքեթինգի և մնացած այլ ասպարեզները, որը որ կապված է բիզնեսը աճեցնելու և զարգացնելու գործում։ Կին ձեռներեցներ ծրագիրը մեկնարկել է 2017-ին։ Ծրագրով Հայաստանի և Արցախի հանրապետությունների 18-ից բարձր բիզնես գաղափար կամ գործող բիզնես ունեցող կին ձեռներեցները տեսական ու գործնական դասընթացների միջոցով սովորում են գրագետ բիզնես վարելու հմտություններ։ Ծրագրի նպատակն է աջակցել կին ձեռներեցներին իրենց բիզնեսները հիմնելու կամ կայացնելու ճանապարհին։ Այդ պահից ի վեր ունեցել ենք արդեն 10 խումբ և 250-ից ավելի շահառում։ Հայտերի հավաքագրումը կատարում է տարին 2 անգամ։ Առաջինը նախատեսված է պարզապես բիզնես գաղափարների կամ սկսնակ ձեռներեցների համար, երբ երկրորդը նախատեսված է գործող բիզնեսների համար։ Արդեն մեկնարկել է գործող բիզնեսի համար նախատեսված դիմում հայտերի հավաքագրումը։ Ծրագրին կարող են դիմել առնվազն 1 տարի բիզնես գործունեություն ծավալած կին ձեռներեցները։ Դիմում հայտերի հավաքագրումը մեկնարկել է սեպտեմբերի 1-ին և կավարտվի սեպտեմբերի 20-ին։ Ծրագրի մասնակիցների ընտրությունը կատարվում է պաշտոնական կայքում և սոցիալական հարթակներում ներկայացված հայտի լրացման միջոցով։ Բացի մասնագիտական խորհրդատվությունից և դասընթացների հատվածից, մասնակիցները հնարավորություն են ունենում նաև դիմել դրամաշնորի։ Գործող բիզնեսների դեպքում դա մինչև 2 միլիոն 400 հ.հ. դրամի չափով դրամաշնորն է։ Դրամաշնոր կստանան դասընթացներին բարձր առաջադիմություն ցուցաբերած մասնակիցները։ Ծաղկանուշ Միրզոյան, Ժիրայր Հաբեթյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։